Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռիվյուն է։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Աննա Մկրտչյանին։ Բարև ձեզ, Տիկին Մկրտչյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր հրավերն ընդունելու համար։ Տիկին Մկրտչյան, Նիկոլ Փաշինյան իր ասուլիսին վստահեցրեց, որ այսօր իրավական համակարգում պատասխանատվությունն այնքան մեծ է, որ որևէ մեկն իր վրա չի վերցնի հորինված գործ ստեղծել, հարուցել, բացի այս, ըստ նրա, իրենց իշխանությունն իսկապես առաջնորդվում է արժեքներով։ Ըստ ձեզ, այդ արժեքների տիրույթում էր Գրիգորի Խաչատրովի կալանավորումը և առհասարակ ընդդիմադիրների նկատմամբ տարբեր գործերի հարուցումը, և դուք ինչպես կարծեք Փաշինյանի այս հայտարարությանը։ Ստեղ են ասել, վնգստացող դատավորները վկա, պատերի տակ վնգստացող դատավորները նորից վկա, այն որ դատավորնավորի ասածը պիտի չանի նախադասությունը վկա, այն voice message-ը Ալենի լսած եւ մեր բոլորի լսած վկա, որտեղ ինքը ասում է, որ ես Ռոբերտ Քոչյանի դատական նիստին պիտի հետևեմ, այն ձայնագրությունները, թե ում որ ում ինչքան եւ ինչ պայմաններով պիտի ուզեն չուզեն կալանքը տան, եւ այդ ամեն ինչը վկայելով ամփոփենք Նիկոլի իրավունքն Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիների mass-այական իրավունքների խախտումները, ու դրա վրադիր դնենք այն օկնականին մի ժամանակյա, որը այսօր արդեն բարձրաստիճան պաշտոնյա է, որը մեղադրական եզրակացություններ էր գրում եւ ուղարկում դատարան Նիկոլի սրտի տրամաբանության մեջ, ցանկությունների տրամաբանության մեջ։ Դուք ասցիք Նիկոլ Փաշինյանի ասուլիս, հա՞։ Ինչ թվում է այդ ցուցադրությանը, բեմադրությանը, ինչ անուն ասես կարելի էր տալ, ասուլիսը դրանց մեջ չէ, ու եթե ես փորձեմ ավելի պատկերավոր նկարագրել այդ վարքագիծը, որ ընդեղ դրսևորվում էր, հետևյալ կերպ կասեմ, ուրեմն ականատեսը եղանք նրա, թե ինչպես էր Նիկոլը աշխարի տարբեր ծայրերում, աշխարի տարբեր կողմերում գտնվող իր պարտատերերին փորձում միաժամանակյա շպագատով բավարարել, այդ շպագատի երկու ծայրերում շատ տարբեր շահեր էին, դրա արդյունքում այդ ասուլիսի, ձեր ասած ասուլիսի ընթացքում Նիկոլի ոտքը մեկ ոլորվում էր, այն մյուս ոտքից ճողվածք էր ստանում ու տարբեր այլ այդպիսի ֆիզիոլոգիական բաներ, որովհետև չի բռնում մի երկրի եւ մի աշխարի ծայրի աշխարհաքաղաքական շահն ու ընկալումը այն մյուսի հետ, բայց ինքը խոստումներ ա տվել, չէ՞, որովհետև աշխարհի այն մի ծայրը թույլ ա տվել, որ իշխանազավթում անի, աշխարհի այն մյուս ծայրը թույլ ա տվել, որ դատարաններ շրջափակի Հայաստանում, աշխարհի այն մյուս ծայրին ինքը ասել ա, որ Արցախը իրան պետք չի, երրորդին հակառակն ա խոստացել, չորրորդին այլ բաներ ա խոստացել, հինգերորդին դրա հակառակը, ու այս ամեն ինչի մեջտեղում Հայաստանի Հանրապետությունն ա ու մենք քաղաքացիներս, որովհետև Նիկոլը թե խոստումներ տալու պահին, եւ թե այդ խոստումներից հետո իշխանազավթման հաջողության ավարտից հետո ակնհայտ է, չէ՞, որ մեծության եւ կշռի տեսանկյունից ոչ մի բան ա, ոչնչությունը չի կարող խոստումները բավարարել իր հաշվին, դրա համար խոստումների բավարարումը իրականացվում է Հայաստանի պետականության, Հայաստանի քաղաքացիների իրավունքների հաշվին, դա շատ պարզ ա, եւ գիտեք, այդ շպագատի մասին երբ որ ես ասացի, շատ կոնկրետ օրինակներ կարող եմ բերել, ինքը մեզ պարբերաբար դրա ընթացքում ասում էր, որ ժորդ, Արցախից նախ արդեն ես յան եմ տվել, ես էլ գործ չունեմ Արցախի հետ, ձերի հետ ասում էր, որ այդ իրավունքների ոտնահարումները, որոնք ես իրականացնում եմ ձեր mass-այական, ինձ թույլատրված ա, որովհետև ես մոռացել եմ Արցախը, բայց նայեք, եթե դուք շատ ձեր իրավունքների մասին կխոսեք, եթե Ստեփանակերտից շատ կսկսեն ասել, որ ինչ ես անում, դու ով ես, որ մեզ այս իրավիճակին հանգեցնես, ես Բաքվին կասեմ, հա խելոք մնացեք հայեր, և հա Երևանում եւ Ստեփանակերտում, ավելին, եթե Բաքուն ձեզ չկարողանա կանգնեցնել չակերտավոր, Անկարան միշտ կա իրա մեծ պարտատերերը, միշտ ընտեղ են իր համար իր շրջանակներում գոնե տարածաշրջանային իրականություն ստեղծելու համար հայերի համար անտանելի պայմաններ մասնավորապես։ Այդ ասուլիսի ընթացքում ձեր անվանած նաև շատ-շատ էին խոսակցություններ այն մասին, թե ինչքան է ինքը տեղյակ Հայաստանում կոռուպցիոն սխեմաներից, որքան ճիշտ ու որքան լավ է, որ Սուրենը Պապիկյան, Տիգրանը Ավինյան, մարդիկ կարող են դոլարային միլիոնատերեր լինել, ավելին դրանով հաստատվեց այն փաստը, որ Նիկոլը չգիտի, դա ինչ որ կեղծիք է, որտեղ Նիկոլը այո ամեն ինչ գիտի, ավելին Նիկոլ իր օլիգարխներին հենց ասում է, սրան էս տվեք, էս նախարարին էս տվեք, էս պատգամավորին էս տվեք, որ մեր վրայից չթռնեն, իրանք մնան իմ կողքը, ես էլ ձեր համար, օլիգարխներ ջան, ես էլ ձեր ուզածով կարողանամ ձեզ հովանավորչություն ապահովել։ Ու հետևաբար Նիկոլը ամեն ինչից տեղյակ է, ինքը շատ լավ գիտի ինչ է կատարվում,
ու երբ ասում է, որ դե ինչ-ինչ համարթը վարկով առել, ինձ այնքան հետաքրքիր է, ես հենա չեմ խոսում այն մասին, արդյոք դա վարկա, դա իրականություն է, թե չէ, որտեղ մենք դա էլ չգիտենք, թե ինչ տոկոսադրույքով է, արդյոք վարկային պարտավորություններ են վերջի վերջո դրանք, թե փոխառության այլ ինչ-որ բարենպաստ պայմաններ են դրված դրա տակ, եկեք հասկանանք, թե Հայաստանի որ քաղաքացուն $1,000,000 դոլարի վարկ կվստահի Հայաստանի որևէ բանկ։ Ու եթե նման բան վստահի, դուք պատկերացնու եք մոտավորապես ինչքան երաշխավորներ, որքան երաշխիքներ եւ գրավի ինչ առարկա պիտի լինի, այսինքն մի քանի անգամ գերազանցող այդ գումարը, երաշխավորող այդ գումարը, եւ որպես ֆիզիկական անձանց երաշխավորություն եւ որպես երաշխիքներ, որ այսինքն մի քանի միլիոն դոլար ավել գույք պիտի ներդնես, ասենց ասեմ, որ մի միլիոն դոլարը կարողանաս տարել, չեմ ասում թե այդ ինչ օրինական եկամուտ պիտի ցույց տված լինի, որ այդ գումարը տան, ակնհայտ է, չէ՞, որ սա fake էլի իրականությունա, հերթական չոր ատկատներով կազմակերպած գործարքների մասին է խոսք լինելու։ Ու եթե ես այդ ասուլիս բարի հետ կապված իմ ես միգուցե երկար ներողություն եմ խնդրում, երկար անադարձը ամփոփեմ, կլինի հետևյալը, որ այդ գործողությունը, Նիկոլի դավաճանությունները ինչ որտեղ փորձելու մոռացության տալ, նորերի համար հիմք նախապատրաստելու մի գործընթաց էր, որ ինքը մեզ նկարագրում էր փրփուրը բերանում հավաքած, օթով, ջրով, լորձով կամ այլ բարերով դավաճանությամբ, վախով եւ հայաստանի քաղաքացիների վրա թքած ունենալու խորը համոզմունքով։ Ինչը նկատի ունեք այդ 5-րդ Չարասյան մասին հայտարարությունները, որ ասում էր պարտվել ենք, որովհետեւ բանակում եղել է 5-րդ Չարասյան։ Շնորհակալ եմ, որ հիշեցրեցիք, ես նկատի ունեի ընդհանուր ասուլիսը, բայց այդ 5-րդ Շարասյան հետ կապված։ Հասկանու՞մ եք, ով է խոսում 5-րդ Շարասյունից։ Մարդ, ով որ ապրիլյան պատերազմին մայիսին գնացել էր 3-րդ պաշտպանական գծում նկարվելու, եւ այդ նկարվելուց իբր թե ինքը տեսել է բանակի վիճակը։ Նախ դու ով ես եղել, որ քեզ բանակի վիճակ թույլ տային, որ դու տեսնես։ Սա մեկ, եւ երկրորդը, ինձ մոտ շատ խիստ կասկածներ են առաջանում, այլևս այդ 5-րդ Շարասյուն ասվածների մասով։ Ես սկսել եմ կասկածել, որ Նիկոլը եկած չեկած իշխանության, այսինքն իշխանությունը զավթելուց հետո, առաջի գործողությունը, որ կատարեց, դա ապրիլյան քննիչ հանձնաժողովի ստեղծումն էր։ Ես այստեղ կասկածներ եմ հայտնում առայն, որ միգուցե հենց այդ իրանք չգիտեին Հայաստանի հայկական բանակի վիճակը, եւ որպիսի կարողանային թշնամուն ներկայացնել բոլոր տվյալները, թե ինչպիսի պատրաստվածություն ունի եւ ինչպիսին է հայկական բանակը ներսից, ստեղծեցին այդ ապրիլյան քննիչ հանձնաժողով կոչված մի մեծ ֆարսը, որը եզրակացությունը այդպես էլ ոչինչ չտվեց հայ հանրությանն ու հասարակությանը, ակնհայտորեն չտվեց նաեւ բանակին, եթե չասեմ, որ թույլացրեց։ Դա չեն ներկայացրել։ Այո, իրենց մոտ ամեն ինչ գաղտնիք է։ Նիկոլի խմած կոնյակից մինչև ապրիլյան քարորիա հանձնաժողովի եզրակացությունը գաղտնիքներ են պետական։ Ու այդ միգուցե իրենց ուսապարկերից կամ այն մարդկանցից իրենց իշխանությունից, ովքեր գնացել ու ծանոթացել են այդ ապրիլյան հանձնաժողովի տված եզրակացությանը, միգուցե իրենք են այդ տեղեկատվությունը տվել թուրք-ադրբեջանական տանդեմին, որոնք այդպես լավ սկսել են պատրաստվել արդեն 44 օր տևած պատերազմին։ Այ այս հանգամանքների մասին ով պետք է խոսի։ Դրաման 5-րդ Շարասյունից, որ խոսում է, իր գործողությունները թող մի քիչ կանոնակարգված ներկայացնի, հիշի թե ինչ է արել 18-ին ու 19-ին, որ խնդրել է Ալիևը չհարցակվի եւ որևէ կերպ գործողություններ չանի, սահմանին չկրակի, լավ պատրաստվի, որ ինչ հա թե ինքը այդտեղ բոլորին ապացուցի, որ գիտեք ինչ, Սեր Սարգսյանը ձեզ պետք չի, որտեւ արդեն ես անվտանգության հարցերը լուծել եմ, հետո Ալիևին 2 տարի հետո ասես դե հիմա կարաս արդեն հարցակվես, ես իշխանության մեջ ամրացել եմ, տարբեր գույնի բերետներ ունեմ, ինչ ուզում ես արա, մեկ ներսում իշխանությունը պահելու եմ։ Եվ նաև այդ, եթե անդրադարձանք այդ 5-րդ Շարասյան հետ կապված, նաև անդրադարձը ասուլիսին մեկ անգամ եւս անեմ, ակնհայտ է, չէ՞, որ Նիկոլի համար պատվավոր երյակը չի կարող լինել առանց Սեր Սարգսյանի անունը տալու, որովհետեւ միգուցե տարօրինակ բան ասեմ, բայց վստահ եմ, որ դրա փաստակազմը շատ-շատ հերոստադիտողներ կգտնեն ցանկության դեպքում։ Նիկոլը շատ լավ գիտի, որ անգամ 2018 թվականի ապրիլի 23-ին Սեր Սարգսյանի հրաժարականի առաջին իսկ ժամերին Սեր Սարգսյանը ավելի ուժեղ ու կամային էր, քան ինքը, ում ճղճղոցը այս երկրի ամեն փողոցից լսվում էր։ Ինքը բնական է, դա չի կարողանում Սեր Սարգսյանին ներել, եւ ամեն անգամ փորձում է գոնե հասնի մի հատ այսպես ճանգրի, որովհետեւ Սեր Սարգսյանի տված գնահատականները իրեն իր համար դառնում են այնպիսի քաղաքական ապտակներ, որ իր չստացված կենսագրության մեջ ուղղակի ամրագրվում եւ ամրապնդվում են, որովհետեւ
ամեն անգամ փորձել Սերժ Սարգսյանի անվան հաշվին ինքնահաստատվել, այդ մարդը պետք է մենակ մի բան հիշի, որ իր հետ գործակցած մարդիկ, իր հետ համագործակցած, ինչ որ շրջանում աշխատած մարդիկ իրեն տվել են հետևյալ բնորոշումները։ Ես դրանք ուղղակի թվարկելու եմ. Ալկոհոլիկ ծաղրածուն իր լեզուն համապատասխան տեղը մցրած, ապուշ պիտի լինես կամ Փաշինյան պիտի լինես, այսինքն ապուշն ու Փաշինյանը այլևս հոմանիշացված, սրանք բոլոր իմ բնորոշումները չեն դեռ, սրանք իրեն ասված իր կոլեգաների, իր պաշտոնական այցերի ժամանակ իրականացված խոսույթից են, իրեն գժի տեղ դրած, և ով իր ասուլիսի ժամանակ խոստովանում է, որ ինչ-որ երկրի ղեկավարներ կան, որ իրեն ասում են սուտ ես, ասում չեն հավատում, այսինքն նաև սուտ ասան։ Հիմա այս մարդը որևէ մեկի մասին խոսելու իրավունք ունի։ Այս օրերին մինչ քննարկվում էր, թե ինչու է ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղար Ռասմուսենը եկել Հայաստան, նա հանրային հեռուստաընկերության եթերում հայտարարեց, որ Հայաստանի կառավարության հրավերով է այստեղ, որպեսզի օգնի Հայաստանին ավելի ամուր կապեր ունենալ Արևմուտքի հետ։ Նա նաև գովեց Նիկոլ Փաշինյանին. Ես մի հատված մեջ բերեմ նրա խոսքից. «Մենք մոտենում ենք նոր աշխարհակարգի, որտեղ կան երկու ճամբարներ. մի ավտորիտար ճամբար Ռուսաստանի և Չինաստանի ղեկավարությամբ, և ժողովրդավարական ճամբար Միացյալ Նահանգների գլխավորությամբ. Եվ մոլորակի բոլոր ազգերը, բոլոր բազմազգընկերությունները պետք է ընտրություն կատարեն, թե որ ճամբարին են իրենք պատկանում կամ ցանկանում ներգրաված լինել, ավտորիտար թե ժողովրդավարական. Այդ հարցում շատ կարևոր է Հայաստանի համար, որ դուք ունեք կառավարություն, որը շատ բան է արել, որպեսզի ամրապնդի ազատությունը, ժողովրդավարությունը Հայաստանում»։ Նիկոլ Փաշինյանի օրոք ամրապնդվել է ազատություններն ու ժողովրդավարությունը Հայաստանում։ Դուք ֆիքսեցիք Նիկոլ Փաշինյանի ինչ ասաց այդ անձնավորության այցի մասին։ Ասաց, որ դա մասնավոր այց է, իսկ այս անձնավորությունն ասաց, որ ինքը կառավարության հրավերով է այստեղ։ Այն ամեն ինչ պետք է իմանալ Նիկոլի աշխարհակաղակական ստի մասին։ Այսինքն, եթե Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերվելիս այդ պահին պետքա, որ Ռուսաստանի Դաշնության համար ինքը լինի լավամարդ, ուրեմն այդ նախադասությունների շարքը կլինի։ Եթե դրան հաջորդում է հավաքական Արևմուտքը, չգիտեմ, կամ ՆԱՏՕ-ն, որպես ռազմաքաղաքական դաշինք, ուրեմն այդ արտահայտությունները կասի։ Ու այդ ամբողջ ասուլիսի մեջ մի շատ կարևոր հարց կար։ Խնդիրը այն չի, ինքը կգնա դեպի Ռուսաստան, թե դեպի Արևմուտք, որտեղ ինքը այդ երկու կողմն էլ որտեղ էլ որ գնա, գնալու է հայ ժողովրդի հաշվին։ Իսկ այն, թե ինքը այդ պահի դրությամբ Ռուսաստանին բարեհաճ նախադասություններ կանի ու կասի, թե Արևմուտքին, եկեք այդ Նիկոլ ոչ մի բանի կրուտիտների մեջ մենք չմտնենք, որտեղ մեր խնդիրը հիմա այդ կրուտիտ էժանագին կրուտիտ անողին ուղղակի հանելնա, որովհետև այդ էժանագին կրուտիտները մեզ վրա շատ թանկ են նստում որպես պետության և պետականության։ Այդ սուտն էլ, որ վերջ-վերջո չհասկացանք մասնավոր այցով էր այդ անձնավորությունը եկել, Պաշտոնյան եկել, թե ոչ, դա էլ արդեն ես կարծում կիմանանք մենակ իշխանափոխությունից հետո այն բազմաթիվ գաղտնի գրավոր և բանավոր պայմանավորվածությունների հաշվին, որոնք որ Նիկոլը 2018 թվականից սկսած տալիս է մինչ օրս։ Գալով Ռասմուսենի գնահատականային ժողովրդավարության վերաբերյալ, ես կարծում եմ այդ ժողովրդավարությունը այնպես է փլվել Հայաստանի քաղաքացիների գլխին, այդ ժողովրդավարության կեղծիքը, որ մենք կարիք չունենք, որ որևէ մեկը մեզ գնահատական տա, բայց ավելին, նույն արևմտյան կառույցները Freedom House-ից սկսած բազմիցս արձանագրել են, որ Հայաստանում ժողովրդավարությունը ռեգրես է ապրում, թե ընդունված օրենքների տեսքով, որ Նիկոլին չէր կարելի որևէ նախադասություն ասել հանկարծ, որը քրեական պատասխանատվություն էր բերում, ուզում եմ հիշեցնել, թե ասֆալտին փռվելու, թե կալանքների ֆետիշացման և ամեն երկրորդ քաղաքացուն անհասկանալի պատճառներով կալանքի տանելու և բավարարելու։ Եվ գիտեք, մի երկրում, որի կառավարության ղեկավարը ձայն ուղղակի գաղտնա լսվել է կոնկրետ դատական իշխանության գործունեությանը և իր դատական իշխանության լիազորություններին միջամտելու հանգամանքը այդ ձայնագրության մեջ շատ պարզ ու հստակ լսվում է, ինձ թվում է այդ Պաշտոնյան լավ կաներ, որ տեսներ, թե արևմտյան երկրներում, մասնավորապես եվրոպական երկրներում, ինչ փոքրիկ սկանդալների արդյունքում են մարդիկ ուղղակի ամբողջ կառավարություններով հրաժարական տալիս։ Ես մի քանիսը կհիշեցնեմ, խոսքը անգամ իշխանության ճյուղերի բաժանումը վերացնելու և ոտնահարելու մասին չէ։ Ուղղակի կորոնավիրուսի ժամանակ, երբ որ երկրներում արգելված է եղել 2-3 հոգով անգամ հավաքվել, իրենց պաշտոնյաներից մեկը կամ մի քանիսը 10-15 հոգանոց խնջույք են կազմակերպել, դրա համար
կառավարություններ են հրաժարական տվել եւ ամբողջ գերատեսչություններ են ուղակի նորից վերակազմակերպվել։ Մեր երկրում իշխանությունների տարանջատման սկզբունքը այլևս գոյություն չունի, դատական համակարգը եւ մեր երկրի բարձր դատարանը ընդհանրապես սահմանադրական անցումային դրույթների փոփոխությամբ կարողանում են կազմ փոխել, այսինքն ոչ մի երաշխիք չկա այս երկրում անգամ դատավորի համար։ Դատավոր իր կայացրած որոշման համար կարող է 3-ից 6 ամիս կալանքի տակ մնա, ինչ հատ է Նիկոլի դատախազության ու այդ քայքայված ազգային անվտանգության ծառայությանը տենց է ձեռ տալիս, կամ նույն ընդդիմադիր պատգամավորին կանչեն ասեն 94 թվի սեպտեմբերի 21-ին, երբ որ ենթադրվում է, որ դու ծնվել ես, ինչ է իր անում այդ ժամերին, ես կարծում եմ այս ժողովրդավարությունը մեզ ամեն դեպքում պետք չի։ Իդեպ Նիկոլ Փաշինյանը ասուլիսին հայտարարեց, որ էսկալացիայի վտանգ կա, դրանից հետո մամուլը գրել էր, որ ջերմուկում թշնամու կուտակումներ են տեղի ունենում, բայց երեք Անդրանիկ Քոչյանը նշում էր, որ Սուրեն Պապիկյանը հերքել է այնտեղ կուտակումների մասին լուրը եւ խորհուրդ էր տալիս չվախեցնել ժողովրդին նման լուրերով։ Այսինքն ինչպես հասկանալ իշխանությունների այս հայտարարությունը, Նիկոլ Փաշինյանն ասում է, որ էսկալացիայի վտանգ կա, Անդրանիկ Քոչյանը ասում է՝ մի վախեցրեք ժողովրդին։ Դե Անդրանիկ Քոչյանի նման մի հատ էլ Սասուն Միքայելյան կար, հիշում եք, 2018 թվին ասում էր, ես գնացել եմ սահման, այն որ չհասկացանք պատերազմի ժամանակ հասել էր թե չէր հասել, տենց էլ ասում էր, երբ որ հանրապետականները արձագանքում էին իրենց գործողությունները, որ ապակայունացնում եք երկրի ներքաղաքական իրավիճակը եւ Ադրբեջանը դրանից հնարավոր օգտվի, որովհետեւ սահմանին կուտակումներ կար, իրա տենց ինչ-որ խրոխտ տարբեր մարդկանց կողմից իրեն երևի անարժան վերագրված արժանինքները փորձում էր օգտագործելով մեր հասարակության վրա, ծախելով մեր հասարակության վրա, ասել ես նոր եմ գալիս այնտեղից, ոչ մի կուտակում չկա։ Երևի Սասուն Միքայելյանը Անդրանիկ Քոչյանի հետ մի հատ էլ գնան տեսնեն այնտեղ, կհասնեն տեսնեք այս անգամ գոնե այդ սահման թե չէ։ Ինչ վերաբերում է Նիկոլի էսկալացիաներին եւ ամեն անգամ մեզ պատերազմով վախեցնելուն, ակնհայտ է, որ այդ վտանգը միշտ է եղել եւ նույնիսկ այն ժամանակ, երբ որ ինքը մեզ ասում էր, որ վերջ, վերջացավ, 2021-ը խաղաղություն է, հեսա ստորագրում եմ, կնքում եմ ամեն ինչ, վերջացնենք, պարզվեց հիմա էլ ասում նույնիսկ եթե ստորագրեմ, կնքեմ ամեն ինչ, տամ ու ճանաչեմ, էլի հլը խաղաղության մասին չենք կարողանա խոսել։ Իսկ այդ էսկալացիաների մասին հայտարարությունները մի շատ պարզ տրամաբանություն ունեն։ Ես խոսեցի Նիկոլի խոստումների մասին, բայց չնշեցի նրա մասին, որ այդ խոստումները վերացական չեն, իրենք տարածության ու ժամանակի մեջ հատվում են։ Եվ երբ որ այդ հակասական խոստումները սկսում են հատվել, ու ինքը հասկանում է, որ իր տարբեր աշխարհի ծայրերում գտնվող իր պարտատերերը իրանից ուզում են հակառակ բաներ ու չգիտի ոնց անի այդ բաները, գալիս է Հայաստան, ասում է՝ վերջ, հեսա պատերազմ է լինելու։ Հեսա էսկալացիա է, ոչ մի բանի, ես չեմ կարողանում, ոչ բանակ ունեմ, ոչ ժողովուրդ ունեմ, ոչ քաղաքացիներ ունեմ, դուք բոլորդ անպիտան եք, ես մենակ եմ մնացել այս աշխարհակաղակական իմ խոստումների մեջտեղում։ Պարզավոր, սա դրա մասին էր խոսում։ Բայց ամեն դեպքում ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը երկօրյա այցով որ Հայաստանում առաջինը ջերմուկ այցելեց, այսինքն որևէ վտանգ տեսնում են, չէ՞ այդ մարտիկ։ Վտանգ, ինչ հաշակում վտանգ տեսնում են, այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը ոտնահարված է, Արցախի Հանրապետության տարածքային ամբողջական, այլևս չկա, այնտեղ չգիտես որտեղ են ադրբեջանցիները, երևի մի փոքրիկ Ստեփանակերտ ամեզ մնացել այդ բլոկադայի մեջ գտնվող, գերության մեջ գտնվող 120,000 քաղաքացիների կենսագործունեությունը մի կերպ ապահովելու համար, Սյունիքում անդադար ինչ-որ խոսվում է միջանցք տրամադրելու մասին, ու խոսվելուց բացի նոյեմբերի 9-րդ կետով մի հատ կարդացեք միջագրված այնտեղ, ով պետք է այնտեղ կանգնած լինի, ու ինչ պայմաններով պետք է այնտեղ կանգնած լինի։ Բազմաթիվ միջազգային Ռուսաստանի Դաշնության կողմից հայտարարությունները պաշտոնատար անձանց եւ փորձագիտական շրջանակների, որ Պրահայում ինչ խոստումներ ա տրվել, Պրագայում խոստումներ ա տրվել Նիկոլ Փաշինյանի կողմից, որ պետքա կոմունիկացիաները բացվի, բայց այստեղ շատ կարեւոր բայց կա, կոմունիկացիաները բացվի Հայաստանի տարածքային ամբողջականության հաշվին, ակնհայտ է, չէ՞, որ դրա մասին են խոսում։ Ու հիմա տենց այդ ասֆալտչիկ սրոն իր խրոխտ կեցվածքով է, 400,000 դոլարանոց տուն ունեցող անձի դեմքով, որ գնում է նստում է ազգային ժողովում ու ասում է, դե գիտեք ինչ, ես չեմ պատասխանի, մենք բան ՀԱՊԿ-ում ենք մնում, թե ՆԱՏՕ ենք գնում, ՀԱՊԿ-ն է գնում, թե մենք ենք մնում, ինչ որ սենց անհասկանալի բառախաղով։ Հարցը պատահական չտվեցի, որովհետև Անդրանիկ Քոչարյանն ասում է, որ լրագրողների պատճառով է ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը այցելել Ջերմուկ, դուք եք անդադգրում, որ այնտեղ կուտակումներ կան։
Դե այդ Անդրանիկ Քոչյանի կարծիքով մեր երկրում լրագրողները այդքան մեծ ուժ ունեն, ես առաջարկում եմ հենց լրագրողական համայնքին վստահել, օրինակ ազգային ժողովի անվտանգության եւ պաշտպանության հարցերի հանձնաժողովը, վստահաբար Անդրանիկ Քոչյանից ավելի լավ գոնե վարչատեխնիկական առումով ավելի լավ կապահովեն աշխատանքները, ոչ թե ամեն անգամ կլինեն մի հատ 44 օրյայի հանձնաժողովով սուտասի, հետո վազի հիշի, որ ապրիլյանին ուրիշ բան ա գրել Անդրանիկ Քոչյանին, գիտեք ինչ, երբ որ դուք քննարկում եք կամ ինձ առաջարկում եք քննարկել Նիկոլ Փաշինյանի ոչ մի բաների ասացները կամ ոչ մի բաների արածները, ես ամեն անգամ չգիտեմ, գիտեք, ես ինձ լուրջ պատասխանեմ, թե ասեմ, որ ոչ մի բան են այդ մարդիկ, եկեք խոսանք հիմնական խնդրից, որովհետև Տիգրան Ավինյանն էլ ոչ մի բան, այս Հայկ Մարությանն էլ ոչ մի բան, այս մեկ ով է, այդ Հրաչն էլ ոչ մի բան, Անդրանիկ Քոչարյանն էլ ոչ մի բան, հասկանում եք, այդ մարդիկ հավաքա, ինչ ոնց են իրանք իրանց ասել, ու սա պարկեր են, հասկանում եք, ու եթե իրանց համար նորմալ է, որ սենց Նիկոլի ճտտոցով իրանք գալիս գնում են, ներս են մտնում ու դուրս են գալիս, եկեք ես էլ իրանց տենց վերաբերվեմ, էլի, ոչնչությունների եւ ոչ մի բանի տրամաբանության մեջ։ Իր ասուլիսի Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, թե Ռուսաստանն է Արցախի անվտանգության երաշխավորը, ինչին 3 արձագանքեց Մարիա Զախարովան, նշելով, որ Հայաստանի ղեկավարության հայտարարությունները դիտարկում են Եվրամիության հովանու ներքո Պրահայում տեղի ունեցած գագաթնաժողովի ժամանակ որդեգրած գծի շարունակություն, ուստի Լեռնային Ղարաբաղի ճակատագրի հանդեպ պատասխանատվությունը երրորդ երկրներին դնելու վրա փորձերը թողնում ենք Հայաստանի ղեկավարության խղճին, ասել էր Զախարովան, այսպես շարունակելու դեպքում ինչ ճակատագիր է սպասվում Արցախին։ Ավելին Զախարովան մեկ արտահայտություն մեկնաբանելով ասել էր, որ այդ արած Նիկոլի արած արտահայտությունը այնքան անհասկանալի է, որ ինքը չի հասկանում ուղղակի ինչու մեկնաբանի։ Ես կարծում եմ, ես ավելի դիպուկ է, իրան ոչ մեկ Նիկոլին չի հասկանում, բոլորը դրսում գիտեն, որ ինքը սուտասան է, ավելին բոլորը լսեցին եւ համոզվեցին, որ ինքը իրանց հետ դնում է գժի տեղ։ Ես կարծում եմ, բոլորը համակերպվել են այդ փաստի հետ, որ գժի հետ գործ ունեն ու վերաբերվում են, մեկնաբանում են եւ գործում են այնպես, ինչպես կվերաբերվեն, կմեկնաբանեն եւ կգործեն, հասկանալով, որ դիմացը անմեղսունակություն ունեցող մեկն է։ Մեզ համար պիտի լինի ցավը, որովհետեւ մեր արժանապատվության ոտնահարումն է, որ 5 տարի մեր երկիրը գժի ձեռքում է։ 5 տարի մենք չենք կարողանում այդ գժից ազատվել ու մեզ համար օբյեկտիվ, բայց թույլ տվեք ասեմ, ելի արդարացումներ ենք գտել, որ վախ է տարածում, կարմիր բերետավորներն է, իր դասարանցի վահեն է, չի գիտեմ, այսինքն եթե մենք այս պրոբլեմների մեջ իր դասարանցու վահեին եւ գժին չենք կարողանում հաղթել, ուրեմն մենք որպես ազգ ու հասարակություն կայացման մեծ խնդիրների առաջ ենք կանգնած, ու մենք այդ խնդիրները պետք է հաղթահարենք, թե չէ Զախարովան կմեկնաբանի իրան, Բրյուսելում Շարլ Միշելը 3 անգամ կասի իմ թանկագին ընկեր, կամ այդ նույն բանը կկրկնի Մակրոնը, թե չէ, իրանք գիտեն իրա հետ ինչպես շփվեն։ Հարցն է, թե այսպես շարունակելու դեպքում ինչ ճակատագիր է սպասում Արցախին եւ նաեւ Հայաստանին։ Շատ պարզ, չգոյություն, որովհետեւ Նիկոլը երբ որ շատ պարզ իր այդ ասուլիսի ժամանակ ասեց, մենք խորթ ենք մեր տարածաշրջանում, հասկանում եք, բնիկ ժողովրդին, մեզ, ասում են, որ մենք խորթ ենք մեր տարածաշրջանի, չա ուզում ասի, որ կարա կոտորեք թուրքեր, դուք ես կոմից կարա կոտորեք ադրբեջանցեր, դուք էլ այն կոմից, խնդիրը կփակվի։ Նիկոլ Փաշինյանը հայկական հարցի վերացումը տեսնում է այն նույն տրամաբանության մեջ, ինչպես պատմականորեն տեսել է մեր թշնամի Թուրքիան, այդ ահաբեկչական պետությունը ու իր ղեկավարությունը, այսինքն հայերի վերացումը։ Ընդդիմությունը որևէ կերպ կարող է կասեցնել այս գործընթացները։ Կարող են, չգիտեմ, բայց որ պարտավոր ենք այդ հաստատ։ Այսինքն մտածել հիմա այլ քայլերի մասին կամ ինչ-որ կարևորել, իմ խորին համոզմամբ երկրորդական մնացած բոլոր գործընթացները, որոնք Նիկոլ Փաշինյանից դուրս են եւ սլակները դուրս են ուղում Նիկոլ Փաշինյանից, ինձ համար դրանք գոյություն չունեցող օրակարգեր են։ Բոլոր սլակները պիտի տանեն դեպի Նիկոլը, բոլոր սլակների տանելուց հետո այդ գործողությունները, որոնք իրականացում, պիտի իրականացվեն Նիկոլի դեմ, որովհետև մեր երկիրը չի կարող կառավարվել գժի կողմից եւ վերջ։ Եթե Նիկոլ Փաշինյանի փոխարեն լինի Ալեն Սիմոնյանը, որևէ բան փոխվելու է։ Ես թե նրա գնալուց հետո խոսում եի ոչ մի բաներից, հասկանում եք։ Ալեն Սիմոնյանն ասում է, որ մեր գերիները գոյություն չունեն։ Իրանք իր համար մեռած են։ Ալեն Սիմոնյանին, երբ որ ես ազգային ժողովի ամբիոնից ասում եմ, որ մեր գերիների խոշտանգում են, սպանում են, լսի, դուք մինչև հիմա իշխանության եք, դեմալ հարյուրավոր հայեր մեռել են Բաքվի բանտում, ինքինս ասում եմ, դու ի՞նչ հեքիաթներ ես պատմում։ Սրա հետ ի՞նչ, ի՞նչ եք ուզում, որ ես ի՞նչ անեմ։
Ես մարդը ինձնից պատիվ արժանապատվությունը պահանջում, առանց հասկանալու, որ ես այդ պատիվ արժանապատվությունը հետ չեմ կարատամ։ Դա կամ կա, դա կամ չկա, հասկանում եք։ Եվ որպես ամփոփիչ ինչ ենք անում եւ ինչ չենք անում, ես մի բանում վստահ եմ, ակնհայտ է, որ սրանց վերջը այնքան մոտ չի, որքան որ ես կուզենայի, սրանց պատասխանատվությունը այնքան տեսաների չի, որքան որ ես կուզենայի, բայց ակնհայտ է, որ սրանց պատասխանատվությունն ու վերջը այնքան հեռու չի, ինչքան որ իրենք են մտածում, դա հաստատ։ Եվ վերջում, մինչ Նիկոլ Փաշինյանը իր ասուլիսում հավաստիացնում էր, որ Արարատ Միրզոյանը 2022 թվականի դեկտեմբերի 23-ին օբյեկտիվ իրավիճակներով պայմանավորված չի մեկնել Մոսկվա Ռուսաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հետ հանդիպմանը, եւ որ Միրզոյանի Հայաստանում գտնվելը կենսական անհրաժեշտություն էր, Սիվիլնեթը պարզել է, որ Արարատ Միրզոյանը դեկտեմբերի 23-ին հիպոտեկային վարկի պայմանագիր է ստորագրել։ Դա էր կենսական անհրաժեշտությունը։ Այո, որովհետև գրզոն չէր տալիս երևի այդ գումարը, հետ են զանգել Նիկոլին, ասել են, բա դու ասել ես, որ ես օլիգարխը պետք ինձ ապահովի, չի ապահովում։ Ինչև այդ հարցերը տեղն են գցել, կարգավորել են։ Այսպես է ղեկավարվում մեր երկիրը այսօր։ Մեր երկիրը չի ղեկավարվում։ Մեր երկիրը որևէ կերպ չի ղեկավարվում, եւ ես նշեցի, որ մեր երկիրը հիմա գժի ձեռքն է, որը շատ լավ հասկանում է, որ իրան պետքա փող, իշխանություն եւ ախրանա։ Շնորհակալ եմ ձեզ հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ 168 TV-ի եթերում ռևյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։